Կյանքի ռիթմին համընթաց քայլելու համար անհրաժեշտ է երբեմն կանգ առնել եւ լիցքաթափվել, ինչն էլ ձեզ առաջարկում է Սոչի Պալաս հյուրանոցային համալիրն իր տարաբնույթ ծառայություններով։ Մի անտեսեք ձեզ ընձերմաց են հարավորությունները, թույլ տվեք ձեզ մի պահլից կաթափվել, չէ որ այստեղ ամեն ինչ արված է ձեր հաճելի ժամանցն ապահովելու համար։ Սոչի Պելս, պատրաստ է մշտապես հյուրընկալել և մատուցել մի միայն բարձրորակ ծառայություններ։ Հասցե, ջրվեշ, Քոչինյան 13/13, հեռախոս 060 54 06 07 093 80 06 07։